Ձեռնարկելով Կիրան Մանուկյանին, խոսքը ասեմ, որ 5-րդ տարիքի նկատմամբ այս արշավանքը դեռ ավելի վաղուց է սկսվել, դեռ անցած տարվա կեսերին, երբ մենք զանգ ունեցանք վարչապետի աշխատակազմից, և ով մեզ մեղադրում էր, որ մենք թողել ենք, չենք լուսաբանել վարչապետի փայլուն այցը Չինաստանում, և ընդամենը լուսաբանել ենք բադուտելի պրոցեսը, որը ես ասի, որ մենք չենք ունեցել ներկայացուցիչ, լրագրով մենք չենք ունեցել, մենք օգտվել ենք վարչապետի ֆեյսբուքյան էջից, որը իրենք դիտարկում էին որպես հակակարողջություն։ Այսինքն, ասածս էն է, որ չստանալով վարչապետի աշխատակազմից բավարար լրատվություն, նաև մեղադրում են, եթե իրենց քիմքին հաճելի չի, ինչ-որ բան, եթե դու տալիս ես վարչապետի ֆեյսբուքյան էջից, որից հետո եղավ հայտնի պատմությունները, բայց մեր դեմ արշավը, այսպես ասած, կազմակերպված ստեղծվեց այն պահից, երբ որ մենք եթեր դուրս եկան որպես 5-րդ տալիք։ Ես հիմա եթե սկսեմ դրանք պատմել բավականին երկար ժամանակ, քաշի չեմ ուզում դրանց անդրադառնալ, բայց այս հավաքը, որ հիմա մենք հիմա հավաքվել ենք, շատ ոգևորիչ է ինձ համար, որովհետև չկար այս համախմբումը։ Հիմա տեսեք, իշխանությունների ձեռքով, թեթև ձեռքով մեր, այսպես ասած, հա, մասնագիտական դաշնել բաժանվել է սևերի և սպիտակների։ Ահավասիք խնդրեմ, ժուրնալիստների միությունը կազմակերպել է մի քննարկում, որին մասնակցում են ակտիվ գործնությամբ զբաղվող միայն որոշ լրատվամիջոցներ։ Հիմա նայում եմ, ես նայում եմ օրինակ միկրոֆոնները, որ դրված են, բավականին լուսաբանող, այո, և բավականին հետարքիր պատկեր էին մոտ առաջադրվում, բայց սրա մասին էլ չխոսենք։ Խոսենք, թե ինչ են մեզ պատասխանում, երբ որ մենք հրավիրում ենք իմ քայլական պատգամավորներին կամ կառավարության ներկայացուցիչներին հարցազրույց կամ դեպատ։ Մենք ունենք սքրինշոթեր, մենք պահում ենք դրանք։ Գիտեք, մենք ձեր մոտ շատ ենք ուզում գանք, բայց մեր գլխին պատմություն կդառնա։ Գիտեք, դուք քանի որ ցույց եք տվել մարտի 1-ի մասին ֆիլմ, մենք չենք կարող ձեր մոտ գալ։ Գիտեք, թող մի քիչ ժամանակ անցնի, հասկանանք ինչ կլինի, հետո կորոշենք, մենք շատ ենք ուզում ձեր մոտ գալ։ Այսինքն, մարդիկ ուզում են մեր մոտ գալ, բայց մարդկանց արգելված է մեր մոտ գալ։ Խիստ հրահանգավորված են, որ մեր մոտ իրենք պետք է չգան, բանավեճերի պետք է չմասնակցեն, հարցազրույցների պետք է չմասնակցեն։ Սա այսօր ազատ խոսքի, չգիտեմ, մամուլի ազատության մասին բարձրաձայնող իշխանությունների որդեգրած քաղաքականությունն է։ Եվ այստեղ միանշանակ է, որ այսօրվա իշխանությունները ամենաշատը սարսափում են ճշմարտությունից, ամենաշատը սարսափում են իրական խոսքից, և իրենց համար շատ ավելի հեշտ է ստեղծել ֆեյքերի խմբավորումներ, որոնք կհարցակվեն տվյալ լրատվամիջոցի կամ տվյալ լրագրողի հասցեին, կգրեն ինչ որ կուզենան, քան թե իրենք գան և ներկայանան հարցազրույցի կամ բանավեճի և այլն և այլն։ Հիմա տեսեք, ամենածանր վիճակում հայտնվել է մեր հեռուստաընկերությունը, չնայած որ խոսքի ազատության, լրագրության տարիներ շարունակ պաշտպան ՀԿ-ները լրություն են պահպանում, ոչ միայն լրություն են պահպանում, այլ նաև պաշտպանում են այն կարծիքը, որ մեր հեռուստաընկերության տնօրենը շատ ճիշտ է, որ ձերբակալված է, որովհետև մենք նեգատիվ լուրերի հեղինակներ են, կամ մեր հեռուստաընկերությունը նեգատիվ լուրեր է տարածում։ Չգիտեմ, այդ ոնց է ստացվում, ով է որոշում, որ մենք նեգատիվ լուրեր ենք հրապարակում, կամ ով է որոշում, թե մենք ինչպես պետք է աշխատենք։ Բայց այսօր մեր հեռուստաընկերության սեփականատերը ձերբակալված է, և ձերբակալանավորված է, և կալանավորված է ապօրինի։ Ես բավականաչափ վստահ եմ և տեղյակ եմ գործի քննությանը, և բացահայտ կարող եմ ասել, որ այս գործը ապակա չունի, եթե նույնիսկ դատարան հասնի, բայց այս ամբողջը արվում է մի բանի համար, որպեսզի նա ևս մեկ ամիս կամ երկու ամիս ավելի շարունակի մնալ կալանքի տակ։ Երբ որ առաջին անգամ ձերբակալեցին Հ2-ի սեփականատեր Սամվել Մայրապետյանին հայտնի Սիլվայի ցուցմունքի հիման վրա, մենք դեռ
Եսպես ասած հեղափոխությունից հետո դեռ տակ էինք, չէինք հասկանում, ինչ է կատարվում։ Եվ մինչև մեր գործընկեր Շավարշը, երբ որ հարցը բարձրացրեց վարչապետի մոտ, որ երկ ամիսներով աշխատավարձ չեն կարողանում ստանալ, որովհետև իրենց հաշվի համարը կալանքի տակ է, կամ սեփականատիրոջ գույքը կալանքի տակ է, նոր այդ ժամանակ սկսեցինք հասկանալ, որ մեր գործընկերները մնացել են առանց աշխատավարձի, սկսեցինք բարձրաձայնել այդ մասին։ Հիմա մեր սեփականատիրոջ ամբողջ գույքը ապօրինի կալանքի տակ է, և մենք ունենք պրոբլեմներ։ Եվ որքան էլ որ մենք ունենք պրոբլեմներ, միևնույն է, ես երեկ վրացական հեռուստաընկերությունով տեսել եմ մի հաղորդում, որտեղ մեր, այսպես ասած, ռահվիրաններից մեկն ասում է, որ նրա կալանքը քաղաքական է, իսկ հեռուստաընկերությունը փողի պրոբլեմ չունի։ Եղբայր, դու ոչ մի անգամ չես զանգահարել, չես հարցրել, չես հետաքրքրվել, ինչ վիճակ ամեր մոտ, դու ոնց ես թեզ թույլ տալիս, ասես հեռուստաընկերությունը փողի պրոբլեմ չունի։ Որովհետև հեշտ է լինել այսօր իշխանության կողքին, իսկ իշխանության կողքին այսօր ցավոք սրտի նրանք են, ովքեր տարիներ շարունակ մեզ բոլորիս փորձում էին լրագրություն սովորեցնել, թե ինչ բան է լրագրությունը, հիմա արդեն իրենք դարձել են հեղափոխության պաշտպանից գումարտակի անդամներ, և դրել են մի կողմ իրենց մասնագիտական են բոլոր բաները, որ պետք է իրանք օգտվեին և օգնեին ներկա փուլում։ Հիմա ամենածանր պահն է Հայաստանում, հիմա մենք տեսնում ենք, թե ինչեր է կատարվում։ Տեսեք, խոսեցի մեր գործընկերները, բոլորն ունեն պրոբլեմներ, բոլորը ունեն պրոբլեմներ, այդ պրոբլեմները մի տեղից է ուղղորդված, հասկանում եք, այս ամեն ինչը ուղղորդված է մեկ տեղից, կգան բոլորը հարցազրույցի, կտան հարցազրույց, կգան բանավեճերի, կգան, եթե ամեն ինչը կազմակերպված և արգելափակված չլինի մի կոնկրետ տեղից, սա է խնդիրը, և խոսել ամեն ինչի, մենք բազմաթիվ անգամներ հանդիպել ենք այս տեսակի պրոբլեմների, առողջապահության նախարարության հետ, խոստակի հետ, տարբեր տարիթներով, մեր նույնիսկ քրեական գործ է հարուցվել մեր բողոքի հիման վրա, երբ որ մեր լրագրողին քաշքշել էին հրապարակում և հավիանքներ էին տվել, որը ինչպես բացեցին, անմիջապես մի քանի օր հետո փակեցին հիմքեր չլինելու պատճառով, բազմաթիվ պատճառներ են եղել, նույնիսկ հարվածի տակ է հայտնվել ընտանիք, որի մասին մենք արել ենք ռեպորտաժ, և այս մասին մենք բարձրաձայնել ենք ժամանակին, բայց մարդիկ, ովքեր որ պետք է խոսեին, կամ մեզ աջակցեին, նրանք պատճառաբանում էին այսպես, դե երևի ձեր այդ ռեպորտաժը գնացել է 5-րդ տարիքով, դրա համար են հարձակվել այդ ընտանիքի վրա, դե երևի գիտեք ինչ կա, վերնագիրը քաղաքականացված է, ի՞նչ է վերնագիրը, անարյուն հեղափոխության առաջին զոհը, բայց վերնագիրը, ասում են մարդիկ, ովքեր մի փոքր պատմություն է լինում, միանգամից ստորագրահավաք էին կազմակերպում, աջակցում էին լրատվամիջոցներին, լրագրողներին և այլն, սա է վիճակը, ես չգիտեմ ինչ է լինելու առաջիկայում, ես վստահ եմ, որ իհարկե մեր սեփականատերը դուրս է գալու, դուրս կգա դատախազության որոշմամբ, թե դատարանի որոշմամբ, կարծում դատարանի որոշմամբ, որտեղ դատախազությունը ինքն իր վրա չի վերցնի այդ հանդուկն քայլ, այսպես ասած չակերտավոր, և դատարանը ստիպված կլի փաստել, որ սա ուղղակի խայտառակ որոշումով գործ է, չգիտեմ, մեկ ամսից դուրս կգա, երկու ամսից դուրս կգա, բայց որևէ մեկը, եկեք բոլորս էլ հասկանանք, որ ես ուղտը բոլորիս դրանը ինչ-որ մի օր չոքելու է, և ասել, որ մարդուն կալանավորել մի դրվագով, որ ամբողջովին սարկած է և չի կարող, չի ապացուցվում, հիմա այդ հանցանքը չի ապացուցվում, ես իրոք ծանոթ եմ գործին, խոսում եմ ամենօր փաստաբանների հետ, գործը չի ապացուցվում, և երկրորդ դատավարությունը շշով խփելու պատմությունը, գիտեք չէ ոնց է շշով խփելու պատմությունը, ինքը շշով չի խփել, ժողովուրդ, դա բացվել է հետևակետ, Facebook-ում լրատվամիջոցներից մեկը, անունը հիմա չեմ ուզում տամ, այստեղ էլ չեն իրանք, բնականաբար պետքա չլինեին, լրատվամիջոցներից մեկը դրել է վիդեոյի վերևի գրել է, շշով հարվածողը Արմեն Թավադյանն էր, բայց վիդեոյում չի երևում, որ շշով հարվածողը Արմեն Թավադյանն է, մենք բոլորս գիտենք ինչպես է եղել, մենք բոլորս գիտենք ով է հարվածել, մենք բոլորս գիտենք ոնց այդ ամեն ինչն եղել, բայց այդ լրատվամիջոցին պետք էր այդպես գրել, որպեսզի մի հատ էլ գործ Արմեն Թավադյանի վրա այդ բանով բացեին, այսինքն իշխանությունները կարողացան լրատվամիջոցները բաժանել սևերի և սպիտակների և հանել իրար դեմ, և սա է այսօր մեր իրականությունը, շնորհակալություն։